Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ասում է, որ քրեական ենթամշակույթի հարցը բանակում լուծված չէ։ Ինչ վերաբերում է դեպքերին, ասել, որ զինված ուժերում այս հարցը ամբողջապես լուծված է, մենք հեռու ենք դրանից եւ ես ոչ միայն ձեռնպահ կմնամ, այլև կհերքեմ, որ զինված ուժերում այս հարցը լուծված է։ Բայց միայն ախտորոշմամբ հարցը չի փակվում։ Բանակը պետք է դառնա պետության զարգացման առանցք, մտածողության, կրթության, տեխնոլոգիայի, բարեվարկության իսկական գործարան։ Իսրայելում բանակը գիտության ու նորարարության վերելակ է։ Առաջատար մրցութային ընտրությամբ ծրագրերով լավագույն երիտասարդներին կապում են ռազմական հետազոտության եւ տեխնոլոգիայի հետ։ Միացյալ Նահանգներում պաշտպանական հետազոտությունները տվել են լուծումներ, որոնք հետո դարձել են քաղաքացիական տնտեսության հիմք, անգամ ինտերնետի նախահայրը ծնվել է հենց այդ միջավայրում։ Էստոնիան կիբերպաշտպանությունը կառուցել է կամավոր ՏՏ մասնագետների ներգրավմամբ պետություն մասնավոր սեկտոր 1 թիմի տրամաբանությամբ։ Սինգապուրը ազգային ծառայության ընթացքում տալիս է ուսումնառության ու հմտությունների գործիքներ, որպեսզի զորացրվածը դուրս գա ավելի մրցունակ։ Հայ զինվորը բանակից պետք է դուրս գա ոչ միայն կրակելու պատրաստ, այլ աշխատելու պատրաստ, ֆիզիկապես առողջ, կարգապահ, բարևարք եւ առնվազն 1-2 կիրառելի մասնագիտությամբ։ Քրեական հեղինակություն բանակում չի կարող լինել, բանակում պետք է լինի միայն մեկ հեղինակություն՝ գիտելիքը, ծառայությունը եւ արժանապատվությունը։